Ողջույն բոլորին, ես Էմման եմ և այսօր ես կպատմեմ ձեզ, թե ինչպես անցավ Զատիկը մեր ընտանիքում։ Տոնից մեկ օր առաջ իմ փոքր քույրիկն ու եղբայրը ներկեցին և ձևավորեցին զատկական ձվերը։ Զատկական տոնը մենք սկսեցինք եկեղեցի այցելելով, այնտեղ մենք Աստծուց օրհնություն խնդրեցինք և մոմ վառեցինք։ Սուրբ Զատիկը հայ առաքելական եկեղեցու տաղավար տոներից է, այդ պատճառով մենք օրը սկսում ենք եկեղեցի այցելելով։ Այնուհետև բոլորս ուղևորվեցինք դեպի տատիկի տուն, որտեղ իրականացրինք զատկածեսը։ Ինչ Զատիկ առանց ձվակռիվ, բոլորս մի լավ զվարճացանք։ Հիմա մի փոքր պատմեմ զատկական ուտեստների մասին։ Սեղանին սովորաբար մատուցվում է կանաչի, ձուկ և իհարկե չամչով փլավ։ Այս բոլորը խորհուրդ ունեն Քրիստոսի պատմության մեջ և այդ պատճառով դրվում են Զատկի սեղանին որպես հիշատակ։ Այսպես մեր ընտանիքում անցավ Սուրբ Զատիկը։ Stay tuned!